nakdes ner achbere dere gestango vischa rigner kenel aitaga belakdes des. Ara erika gluch golvasara. Vechis avada? Yer tsepein na inch em bashe tsaresa. Ara naveli minas targeli, targi tomnesek es yerkara. Yel ksem na et tsepere. Ara chem uzu. Vechis ches uzu helal. Po, ara po. Yela gabay, da pastere, sara gala. Miere! Ela. Miere, botas, botas pat, boyka. Mi, ara minas. Yel kadar sebere nae. Ara chem uzu. Yel ksem shude. Mi ara ara. Ela talanti. Mi ara ara. Mi ara. Mi. Bak, bak. Mi ara. Mi. Ay ela ga. Yine mi ara ara. Mi. Alo ne yaptı herkese usta? Dur sen yakıp teyzele. Şut alayım. Davay davay. Magnetofonlar ver. Şarjı ver kara. Ես ինչով եք զբաղված տղեկ։ Ես տանկի ակումուլատորը դեզ համար հոսանքի աղբյուր եք սարքել, հա՞։ Չէ, պարոն կապիտան, պրոստե նեսը մաքրեցինք, ահագին կարգի բերեցինք, անխտրեմ։ Ես երկնե միացրել եի, որ գործը ավելի լավ ստանա։ Հետենդ։ Ոչ մի գործ չեք անում։ Մինասյա։ Այդ լսել եմ տանկով լավ ճռիկներ ես տալի, հա՞։ Երբ ես արել որ չեք էլ իմացել։ Արա դու կարողանում ես տանկի ցեպը մաշել։ Այ ես ձեր մարդասողի հա։ Լավ Մինասյան։ Լավ։ Ձեզ երկու ժամ ժամանակ եմ տալիս։ Այս սաղ տանկերը տեսնում եք։ Հատ հատ պլպլացնեք։ Լսում եք։ Լսում եք։ Լսում եմ։ Տանկի մեջ եք անցկացնում ձեր ազատ ժամանակը, հա՞։ Տեստերով անձամբ բոլոր ակումուլատորները ստուգելու եմ։ Եթե մի խազ պակասեց, տանկի մեջ հոսանքի աղբյուր եք աշխատել երկուսդ էլ։ Անցեք գործի։ Լսում եմ։ Դե տղեք ով ինչքան կարած տվեց, տհենց հվակվեց էլի։ Իրեն ջան, ես դարել եմ, որ ուսումս չարունակես։ Ախր ափսոս էր, որ դուրս մնայիր։ Ես էլ քեզ։ Դե լավ, շատ չեմ կարող խոսամ։ Հաջող, Իրիս ջան։ Ծո, արա։ Ապրես, արա ջան։ Աղբերես, Դավ ջան, հենց պետք եղավ աղբեր, առանց քաշվելու կսես։ Եղավ աղբերես։ Հեն ի՞նչ կար, սաղ նորմալ է։ Հա, ուղղակի ասում առանց քեզ չեմ կարամ։ Է, աղբեր, նարես էլ առանց ինձ չի կրնա։ Բայց թե էս էլ իրա հետաքրքրությունն ունի, ստեղ կկարոտնանք, կերտանք ընդեղ կարոտներս կառնինք։ Հա, պարոնակ սերժանտներ, դուք ձեզ լրիվ տվել անցել եք արդեն։ Լսեք, ով ատես են մտնեն տանկի մեջ զավզակություն անեն։ Ով ռազմական մեքենա է, հասկանում եք, ռազմական տեխնիկա, հրասայլ տանկ Ժիգուլի չի ձեզ համար, որ մտել եք մեջը։ Ես ձեզ ինչի՞ իմ արել ուղարկել, որ այդ տանկը սպասարկեք, յուղեք, մաքրեք, լվակ, իսկ դուք ինչով եք զբաղված։ Լավ, ես ո՞նց խոսեմ ձեզ հետ, որ դուք հասկանաք, ո՞նց էլ ինչ ասեմ։ Պարոն կապիտան, երկուս բանակի օրն է, թույլ կուտաք երթանք զինվորների պատշիները ստուգենք։ Հա։ Հա Մինասյան, թույլ եմ տալիս, գնացեք ու ամբողջ վաշտի պատշիները կարեք։ Բայց պարոն կապիտան, մենք իրենց հրամանատարներն ենք, ո՞նց իրենց պատշիվը փոխենք։ Օհ, հրամանատարից տեսեք, քո կարծիքով հրամանատարին էլ միայն հրամաններ տալն է, հա՞։ Հրամանատարը պիտի օրինակ ծառայի։
պիտի պատշիվ կարի, պիտի վազի, պիտի կրակի, հասկացար? Պարոն կապիտան, մենք այդ օրինակը ծառայում ենք, վազում ենք, կրակում ենք, պատշիվ ենք փոխում, բայց մեր խեբեին է, ոչ թե ասենք իրանց. Համ է, իրանք արդեն սորվել են։ Հմ, լավ, էլ չկրկնեմ, գնում ենք հրամանը կատարում, ու եթե աստված ոչանի մի անկարգություն էլ տեսնեմ, համ պատշիվ եք կարելու, համ տեղերն եք հավաքելու զինվորների, համ էլ կոշիկներն եք մաքրելու, հասկացա՞ք։ Պարոն կապիտան, ես օրինակ կծառայեմ, ես համ կվազեմ, հրամանները ճիշտ եւ ժամանակին կկատարեմ։ Ապրես Մինասյան, հրամանատարին վայել խոսք ասացիր։ Պարոն կապիտան, ես էլ եմ այդ նույն բաներն անում, օրինակ եմ ծառայում։ Ապրես Վարուսյան։ Այդ դեպ հայերեն գիտեք ոնց է պատշիվ։ Ենթաօձիկ։ Հա։ Դե գնացեք։ Գնացեք, ամբողջ վաշտի ենթաօձիկները կարեք, հետո էլ կվազեք։ Էլ չեմ խաղում։ Ջամ շարա թողնի։ Հետ, նա Helal hele şu. Bana kaçırın. Uşağı değil, esek iş kısın. Bir sağıt kısıksak der, bahçileri pohvel uşağı da arak. Bacası mı esor en pohvel? Aa, ne iş pohvi? Tez yerkür öpe camarak. Ama tez yerkür öpe şata. Ey asmem şata, ki ça? Yerkür seyir artık. Ama yansa gortsi ara kaçırık. Esek, amena kağırı. Ես տնեվալուն ասել եմ, որ Կասպանը հենց եկավ, մեզի խաբարն է։ Հենց իմացակ, որ Կասպանը կուկա, սաղը թխեբենի հետ կհանեք ու կցեք վարուսի վրա։ Իլ, չհասկացա, խի վարուսի որ։ Մինասի վրա։ Հալա, Մինասի։ Չէ, ավելի ճիշտ կեսը Մինասի, կեսը վարուսի։ Պարզա։ Բայց դու ինչ անտանելի հասկացող տղա ես։ Դե, հանեք կտանեք այս աթորին։ Արջ, ճամշը բաժնեն։ Հա, վերջո։ Ամենակարևորը, լսեք, Կասպանն ու հարցրեց ով է կարը։ Սաղը դսեք վարուսը։ Վարուսենը չէ, ասեք Մինասը։ Հələ Մինասը։ Չէ, ասեք կեսը Մինասը, կեսը վարուսը։ Ցույց ես զարմանամ գծույց, ի՞նչ անտանելի պիտի տղայես դու։ Ապսել էր այդ ասը։ Դավե գիտեք, պաշի ոնց է հայերը։ Հա։ Հա, չկա մեկը որ գիտի։ Բզա թե, հա։ Բզա հերթա, չէ՞ մի չէ։ Ենթաօձի։ Ենթաօձի, ես գիտեի։ Ես վստահ եմ, որ դուք շատ լավ գիտակցում եք, թե մեր առաջ ինչ խնդիրներ են դրած։ Այսօրվա 18 տարեկան նորակոչիկը մեր բանակի հասակակիցն է։ Դուք գիտեք, թե մենք ինչ պայմաններով եւ ինչ զրկանքների գնով ենք ստեղծել մեր ազգային բանակը։ Բանակ, որ ամենամարտունակն է մեր տարածաշրջանում ու հաղթական ուղի է անցել։ Սրա մասին պետք է իմանա մեր զորամասի ամեն զինվոր։ Ես նյութեր եմ պատրաստել, պարոն գնդապետ, որտեղ նշված է, թե երբ է ստեղծվել մեր բանակը, ինչ պայմաններում է ստեղծվել, որն է նրա գլխավոր նպատակը եւ վերջապես թե մեր զինվորները ինչ բանակի զինվորներ են։ Ես առաջարկում եմ, որ զրույցը անցկացնել ավելի մտերմիկ պայմաններում, հարցերի եւ պատասխանների միջոցով։ Ասենք ավելի ճիշտ կլինի առանձին վաշտերի շրջանակներում։ Իսկ պարոն գնդապետ, խրախուսանքներ լինելու են, չէ՞։ Անպայման։ Պետք է խրախուսել եւ կոչումներ շնորել այն զինվորներին, ովքեր տեղյակ են բանակաշինության պատմությանը, ովքեր իրենց ծառայության ընթացքում իրենց լավ են դրսևորել եւ բարձր ցուցանիշներ ունեն։ Ես հենց այսօր կզբաղվեմ դրանով, պարոն գնդապետ։ Սարոխանյան, ջոկի հրամանատարներին մենք այսօր ենք ուղարկելու։ Իս վաշտի հրամանատարներին ասա, որ իրենց սերժանտներին պատրաստեն։ Լավ, դες բաղվեք այդ հարցով։ Ես ուրիշ եմ Մաջալին։ Կապիտան Գասպարը լսում է։
Ջոկի հրամանատարների հավաքներին։ Այո, լսել եմ։ Այսօր պիտի ներկայանա։ Շատ լավ, հիմա կուարկեմ շտապ։ Լսում եմ, պարոն մայոր։ Դանդաղ կգարեիր։ Չգիտեմ, ես երևիսկի տելելը չգիտեմ։ Բան չկա, եկուս միսոր գնե շավիս, կանի գտք սորվծանի։ Տղեք գասպայրանը գալիսա։ Բերեք էլ է, էլ է, շուտ էլ։ Բերեք, բերեք, եմ էլ է, շուտ, բերեք։ Արա մի քիչ կամաս, կամաս, մենակ կամաս, տավեք, սաղ տավեք։ Տավեք, էլ չկա, սաղ մաշի, թել, թել տվեք, թել տվեք, ասեք թել տու։ Արա ձեր չարա տոնեն։ Պոտկի։ Այս ուրիշ բան։ Մինասյան, բայց մենակ անկեղծ ասա, Վարությանն ա լավ կարում, թե դու։ Ճիշտ որ ասել, պարոն կապիտան, ընձիկ թվար, որ Վարությանը ըսնից շատ լավ կարի։ Դե լավ, եթե Վարությանը քեզանից լավ է կարում, Վարությանն էլ չի կարի։ Դու կարես, Միրասյան, Վարության է թող։ Բայց պարոն կապիտան, ես է շատ լավ կարեմ, ես փոքր վաղտես միշտ տատիկիս հետ նստած կարու ձևի մեր ես, դաժե մանգություն չեմ ունեց է, պարոն կապիտան, դպրոց չեմ կնաց է, հայատը չեմ հասկացանք, տատիկըդ կարողը լավ էր կարում, բայց ու դեռ շատ բան ունես սովորելու։ Վարության, դու գնալու ես Ջոկի հրամանատարների հավաքների, մասի պատիվը բարձր կպայես։ Ես ուզում եմ, որ դու էլ Մուսայլյանի նման կարգին սերժանտ դառնաս, լսեցիր։ Չեմ լսում։ Հասկացա։ Դե վերջ, նա պատրաստվի։ Դե Մինասյանն էլ թող մի քիչ կարել սովորի, տատիկի նման։ Լսում եմ, պարոն կապիտան ջան։ Ապ հենց նոր գիրեց իմ չիմացը, ինչ որ Ջոկի հրամանատարի հավաքների կերտացա։ Ոչ մի տեղ էլ չեմ գնա։ Հրա չեմ ասկան, մենք չիմ տի գնամ որ։ Ես էլ էպիս եմ, պրոս հենց նոր իմացակի։ Ադա լավ է մին ասա։ Ադավ է։ Պաչիվ էտ կարեմ կյանք։ Մտեք։ Բարմար, ավակ ենտասպավ արի։ Արի, Վարդանյան, արի, արի, ժամանակ չկա, լիկը գործ ունենք, մենք էլ հոգովպես պարապ չենք։ Բայց ես էլ պարապ չեմ, կանչել էի կեկել եմ։ Հա, լավ, դե ուրեմն հիմա ես կեզ միատ հանձնարարություն կտամ, որ իսկականից պարապ չմնաս։ Ես տանում ես, Վաշտի ցուցաթղթակին ես կպցնում, եղավ։ Հենց հիմա դրանով եք զբաղվում, Վարդանյան, ականջի հետև չենք կցնում, հասկացար։ Բարմա, ստեղ… Վարդանյան, գնա, ժամանակ չկա, գնա, հետո գնա ես Վաշտում, գնա, ազատ ես։ Լսում եմ։ Okay.
Մուսալյան, Մինասյան, ես մեր Վաշտի լուսանկարն է։ Ջան, Ագի, լավ, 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 Մուսալյան, ես կազմակերպում ես ցուցա տախտակի վրա կախեմ։ Մամ, ես նայեմ, էլի պարոն Վարդան։ Բայց վախերամ, քո դուրը չգա։ Հնարավոր չի։ Ագի! Ջան, Սելեստե նգարի նայ, կուկլա! Անգեր Վարդան, մամ, սա ես Վաշտի ամենասիրուն տեղին, ես եմ քեզ կասնող ես նգարը։ Լավ, լրջացի, Մինասյան։ Տենը։ Չաս գցես։ Արոսյանի գլուխ նորա։ Բայց ինչ եմ ասել, որ Արոսյանն է։ Նայ, անգեր Վարդան, նայ, սաղքան, չէ ֆորմուլ։ Ես մեկը նայես։ Ավակե, Մուսալյան, ես կրծեր սերժանտ, մյուս կրծեր սերժանտի գլուխը չկա Արոսյանն է։ Այլ։ Ես ինձ չեմ տեղեկացուր։ Ես էլ հարցրեցի, չստացվեց։ Ես ճոգեցի։ Աստատ Պաշտիգյանն է գլուխը կտրել Արոսին։ Դե շատ քսիրե, չէ՞, տարել է կաբինետը, որ մեկ-մեկ կարոտա նայ։ Դե լավ, ես հետո կասեմ մի ուրիշ օրինակ կտամ։ Բայց հետաքրքիր է, չեն սիրել Արոսին որ կտրել են։ Դո Արոսն է չէ՞, մի հատ ցե կորես ամենասիրուն է։ Կուկլա։ Ա լավ, լրջացի։ Ուտե վել աշկի։ Այլի մեծ։ Է լավ է։ Սակ նկարս որնա, պտի փոխվի։ Արոն Վարդայան, ասում եմ իսկ եթե Վարոսյանի նկարներից մեկն ու մեկը վերցնենք, գլուխը սիրուն, կտրենք, կպցնենք սրա տեղը, ինչ հատ կլնի որ։ Բայց դու ինչ գլխակեր տաղա դուս եկար, Մուսալյան, գլուխը սիրուն կտրել ես որնա։ Հա, բայց ինչ ճիշտ չեմ ասում։ Ես կզարմանայի, որ դու էի չասեիր։ Ես լասում տրանց ես տղենք ֆայմի ասի, թե չի ֆայմի։ Գիտե չէ, որ մի քիչ ուշացնեի ես էի ասելու, բայց աշխատում, աշխատում։ Դավայ, անցի գործի։ Ես լավ զորամ ասում, Վարոսինով պտի հավղներ։ Ես քեզ ասեցի, չէ՞, չարժի երկրորդ վաշտ գնա։ Ու վաբշի իրանցից ինչքան հեռու, այնքան լավ։ Ես Մինասյանց հետ շատ հարցեր եմ ունեցել։ Ու միշտ իրանք իրանց ուզածին ասել են։ Եվ լսե։ Այստեղ են եկել է բանակ, որ ամեն ինչ փոխվի, հասկնաս ինչ կսեմ։ Հին տեղեկը բան սաղ պիտի մոռացվին։ Մինասենքին մարդիկ են, պիտի ձեր հուշերում մնան, ընկեր ջան։ Նոր մարդիկ են պետք։ Մինասին ցույցն է չլինի։ Ինչ որ դու չես կռնացել, դի քի նշանակի օր հնարավոր չէ։ Մենակ ես չէ։ Շատ են ուզեցել, բայց չեն կարացել։ Մինասին այստեղ սաղը սիրում արգում են։ Ու ես գիտեմ ինչ է տենց։ Ու ինչի է դա տենց։ Որտեվ ինքը կարում աների։ Հա։ Ինքը ասում է, որ սխալ ես։ Ու ի՞նչ հետևանքներ կարող ունենա քո արարքը։ Բայց վերջում ներում է։ Դրա համար էլ ստեղ սիրում են իրան։ Լսե, ընկեր, ստեղ սիրել միրել չկա։ Պիտի սաղ քեզնից վախենա։ Ու երբ որ հարցնես, պիտի սենոր քեզ հարգում են։ Հասկացա՞ր։ Չէ, այդ քո մտածելակերպով ստեղ երկար չես ձգի։ Ծորա յարա ջան, լուրջ եմ ասում, ապեր հլա։ Ես այդ բանակ ստեղծողների Ջոնին մեռն եմ, հրա կուրբան դրոց, հրա ոնց արկեն այդ մեր բանակը։ Նշենք իրիք մոնը մեր բանակի օրնա, չէ ապե։ Վաղնել դե ճաշերը ես եմ եփելու։ Դե գիտեք տոնորերին շեֆ-պովը նա եփում, թափում այդ հարցերը սողլուցում, այսինքն ես էլի։ Ապեր անենց հոց եմ սարքելու համով հոտով, սողոտ գալու եք դաբավկավուսը, ապե լուրջ եմ ասում ձեզի, հա։ Ապեր, տեսեք, ես այդ մակրը այսօր, այդ լուծ ապեր տրաքելու է, լուրջ եմ ասում, ապեր։ Համբարձում, համբարձում։ Հա։ Արի հետ ստանա ֆանկ, ապեր։ Որը։ Երա նոր չոսի արա, չայնի տակ բանմատ մերենք արա։ Հա, բայց ես փող չունեմ։
Ին դավայի փողերից էլ չկա մոտը։ Ես մի քիչ պիտի վերցնեի, է։ Այ հերի շուտ արա նա վեկորիտոն, դա քիրոնոզի արա, շուտ արա, արա քիլը։ Եսո գալիս եմ, հա։ Ու կոնեսը։ Գերելի հանես մտնել։ Գելի։ Գելի։ Չէ, իսկականից իրանք չեն նեղացրել։ Մենակ չասես, որ դու ես նեղացրել։ Ահ, ես եմ նեղացրել։ Լավ էլի Մուսրալյան։ Ասի մի հա քո ընկերներին սկսի պաշտպանել, վերջ։ Չէ, իսկականից ես եմ նեղացրել, պարոն Վարդանյան։ Ելնայի աչքերից Մուսրալյան։ Լուրջ ես ասում։ Հա։ Ես ուզում եք իմանալ հասմիկ ինչի անել եղացել։ Դու բայց մի ժամը ինչ եմ ասում, ասում եմ իմանա որ սավաղեմ ասֆալտին քեզ։ Ես էլ ասում եմ, ես Տաշկինակը սուրա։ Քես վերցրել ես Տաշկինակը։ Է վեր դու ստի, դու։ Ես իմնա ոստա։ Ինչ էլ դրել ես քտիդ քնել ես։ Բա որ գրիպ ունես։ Տաշկինակի պետք ասերտա էլի։ Բակություն ունես։ Դիր տեսնեմ։ Պիտո գնայի անի։ Էլի դու վերա։ Եթում է վերա։ Արա ես չիշ կապրիզնի հիվանդարա։ Ասմիկը շատ լավ աղջիկ է, ես բան չունեմ ասելու, բայց... Չիշտ ես, չիշտ։ Շատ ճիշտ ես ասել։ Այդ էր պակաս, հիմա էլ արի ծառայություն թող անդադ վազի գրադարան։ Մարդ ես Մուսալյան։ Գեծ ես, հա, արժիք ես դրա համար խրախուսել։ Աշխատում այ, աշխատում ա, չի կանգնել։ Բայց մյուս կողմից էլ, չգիտեմ է, չգիտեմ։ Մուսալյան շատ բրի գյադա դուս եկար։ Բկայնը կնոջը տենց պատասխան տար։ Են աղջիկը իրա սկասմունքներն արտահայտել, սիրտը բացել է քո առաջ, դու տենց աղջկան ո՞նց ես մերժում։ Բան Վարդանյան, նոր մի քիչ առաջ ուրիշ բան էիք ասում։ Չէ, լրիվ ուրիշ նույն բանն էի ասում, նույն բանն էի ասում։ Ստրատեգիա չունես, է ստրատեգիա։ Կարա իր ասեիր, կզորացրվեմ,
նոր ընկերություն կանենք։ Կարա՞ի, չէ՞, բայց այդ պահին դենց չի աշխատել, չէ՞ ուղղակի չի աշխատել։ Փոշմանելը, չէ՞, հիմա մտածում ես Վարդանյանի ուղեղը իմ նլներ, չէ՞։ Հա, բա ո՞նց։ Պարոն Վարդանյան, իսկ եթե ես նման մտադրություն չունեմ Ասմիկի հանդեպ, բայց ինչ բարդ մարդ դուս է գա դու Մուսայելյան, դու ոնց որ պատլն ես, ոնց ինչ ասեմ, ոնց որ ամրոց էլն ես, ոնց որ բարիկադ էլն ես, ոնց որ գնա վաշտա։ Քանի վարուս ընկած է, ես մեր ջամշի օթերը բացվե։ Այբեր իմ օթերը վեշտել բացեղը ձեր չերը տոնեմ։ Հա բավոց, դա մանավանդ գիշերներ է, չէ, նենց է բացվում օթերը, ինչ էլ աշվի արում, կողքը մարդ կա քնած, անհարմար, աննորմալ այմը։ Արա համբերցումը չի ես դրամադրություններից փշացնում, արա մեր բանակի օրն արա թողում շենք, արա։ Աբեր համեր ոտես բաները դարձը չեն ասում, հասկանում ես, շումատակու համար բժշում կնում ես արա։ Հավարա մի դորացում եք մեր չարա այա, ժամանակ չկա արա, մինոս կարի ռոպե տվես մեզին։ Ուղիղ 20 ռոպե։ Ուղերը տես բաները ոնց ես հիշում արա, հանգիր ես անում ոտես բաները արա։ Լավ աղբեր, արեք մի հատ խորոդ երաշտություն միացունք, էլինք պարենք, հետո էլ եթանք քնիք։ Այդ չի արա, ինչ քնել, այ չարը տոնեմ, քնել չկապի, երկու երեք ժամ կարանք քեֆանեք, մինոսի շարը տոնեմ, հարց չկա, բանել չի ասի։ Քեզի կթվա թե չիսի։ Արա լովելի տղեր կարա, դեր չարը տոնեմ, արա դվախ անեք մեշտերից, արա իմ հետ եք շպում, արա թարգ է գնի հետ արա, խո ես իմ հետ չեմ տանել ու զորացրվելու ծարա հետի։ Բա ես կու դուխով ճանին մերնի։ Ադեր դամայ մատարը ձեզ ու զբուկ տուրը եկ չարը տոնեմ, բանակի հոգում ատաղլեմ, հոգա բանակ ու չարը տոնեմ, ես էլ բանակ կոսիմոնը նամակ ինչ է կատարվում ստեղ։ Զինվորներ ենք մենք, գայլում ենք վստա, ու չենք նանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով է հպարտ, մեզ նով է կանջում։